Լավ է աշխատում։ Եվ բարև բոլորին, ձեզ հետ այսօր Կարինա Ստիչն է, և ինչ որ տարօրինակ բան չեք տենում։ Տենում եք, վազա ինչ որ տենց թեք դրած, բացած, մեջ ինչ որ տարօրինակ բան եք, չեք կարծում ինչ ա այստեղ։ Եվ այստեղ թղթեր են, որտեղ գրել է մաման ինձ վարժությունները, որոնք այսօր ես պետք է կատարեմ, և մենք պետք է խառնենք, այսպես, և տենանք ինչ առաջադրանք է մեզ ընկնում, որ մենք իրար հետ անենք, և մենք պետք է այդ առաջադրանքները անենք։ Եվ այսպես բացած, բացում ենք, всё, քաշում ենք, տանք որ մեզ կընկնի։ Մաման գիտի, մա ես ինչ եմ քաշում։ Մի տառով գրիր 20 բառ։ Մ։ Մ։ Տառով գրիր 20 բառ։ Մ տառով պետք է Բայց արագ։ Ինչ։ Բայց արագ։ Ոչ թե մի ժամ։ Կամ չգրեմ, բանավոր ասեմ։ Կլինի։ Բայց պիտի մի րոպե ժամանակ պահեմ։ Հա, բայց մի րոպե էլ սպաս, մի հատ մտածեմ ինչ կարամ ասեմ։ Հենց ասեմ սկսից մի րոպե։ Մի րոպե 60 վայրկյանը գնաց վերջացավ, 20 բառը չհասցրեցի, առաջադրանքը համարում ենք չկատարված։ Մի րոպե մի հատ բառերը մի հատ կրկնեմ։ Մուսուլման կլդի։ Կլինի։ Կլինի, բայց հետաքրքիր է որտեղից եկավ մտքիդ։ Դե անցնում է ժամանակը, ես միացնում եմ։ Գնաց։ Մարինե, Մարինե, միրգ, մրջյուն, մասրենի, մորքուր, մատիտ, հետո։ Մորքուր, մատիտ, միս, միս, մրգատու, մազ, մազ, մոխիր, մոխիր, մութ, 9 հատ մնաց։ Մրջյուն։ Մրջյուն ասել ենք, մուսուլման, մու, մու, մուկ, մուր, մուկ, մուր, մանգո, մանգո, մածուն, 4 հատ մնաց, շուտ։ Մածուն, մրգատու, մանուշակ, մանուշակ, զանգակ, մինյոն, մինյոն, մոծակ, մոծակ, մոխիտո։ Մոխիտո։ Պրինցիպի հասցրիր, 5 վայրկյան ոչինչ, էս կողմ, էն կողմ։ Ես էլ այդքան օգնեցի։ Ուրեմն պետք է մամային բոլորը գրեք կոմենտներում ապրես մամա, որ ինքը ուրախանա։ Всё, արդեն անցնում ենք մյուս թուղթը քաշելու, քաշում ենք։ Զորոշարով տակից սրա դուրս եկար, օգնությամբ։ 50 անգամ կֆան կքանստի, պպզի հետ։ Կքանստել բարձրանալ։ 50 անգամ, 50 անգամ եղ պատկերացրեք, ինչքան ուժ պիտի ունենա, որ հիմա այս գիշերը Պպզի հետ, պպզի հետ։ Գնաց։ Մեկ։ Մեկ։ Հիմա մի տեղը սաղես եմ անում։ Երեք։ Չորս։ Հինգ։ Վեց։ Յոթ։ Ութ։ Ինը։ 11, 12, 13, 14, 15, 16, 17, 19, 20, 21, 22, 24, 25, մնաց այսքան, մի այսքան։ Մի րոպե, մի հատ դադար, ոտերս։ 25, այսքան էլ անես։ 26, 27, 28, 29, եթե չես կարող, ասա չեմ կարող։ Լավ, էս մի վարժի հասնում եմ, որտեղ ոտերս արդեն օգնեցի։ Հանձնվեցի՞ր։ Այս վարժությունը մնում է այստեղ, որ հաշվեմ, թե քանի հատ վարժություն չեմ կարեցել կրկնեմ։ Այս վարժությունը դնում է կեսքում։ Անցավ մի վարժություն։ Կիսատ է կատարված, ոչ թե կատարված չի։ Կիսատ է կատարված, հա։ Կատարել եմ, չէ՞։ Դուք տեսաք, որտեղ սա դրա համար։ Всё, 1, 2, 3։ Ընտրեցինք այս թուղթը։ Բացում ենք։ Պատմի քո հետ պատահած ամենածիծաղալի դեպքը։ Դե, պատմեմ։ Մի րոպե հիշեմ իմ ամենածիծաղալի դեպքը։ Ինձ թվում է, որ Ա, всё, ես հիշեցի։ Իմ ամենածիծաղալի դեպքը, որ դուք եք կարաք այդ ծիծաղալի դեպքից вообще ծիծաղաք։ В общем, ես դպրոցում էի, մաթեմատիկայից Մարինից մաթեմատիկայից դասատուն, բան, գրատախտակից գրում էր, ասում էր Ռուբեն, արի գրատախտակին։ Սենց Ռուբինան սենց անում, բայց ես Ռուբենը չի, ես Ռուբինա է։ Կողքից ասում է, հա, վայ, դու Ռուբենը չի, դու Ռուբինա ես, բայց արի գրատախտակին, մեկա։ Իր համար մեկա էր, էդ իմ ամենը կողքից ծիծաղած։ В общем, քաշում եմ մյուս թուղթը, էս задание выполнять է, ես էս պատմեցի աշխարհի ամենածիծաղալի դեպքը։ Քաշում ենք մյուսը։ Մեզ ընկավ այս վարժությունը։ Բացում ենք։ Շպագատ իջնել։ Բաներ մոտ խայտառակել։ Ես պարի եմ գնում, այս 4 տարի ու շպագատը արդեն փակվել է։ Հիմա չգիտեմ, ձեր մոտ խայտառակ եմ լելու թե չէ, բայց նայեք բոլոր թե ինչ շպագատ եմ ես իջնում։ Սա իմ շպագատն է, սա իմ կիսա շպագատն է։ Սենց եմ ես իջնում շպագատ։ Բա, դե չեմ կարող նորմալ իջնել։ Կատարում ենք մյուս առաջադրանքը, այս առաջադրանքը կիսա կատարած է, դրա համար էլ դնում ենք այստեղ այս վարժությունների հետ, որոնք կատարված են, դե նորմալ չկարողացա իջնեմ, բայց կիսա կատարված է։ Կարանք համարենք, որ կիսա կատարված է, քաշում ենք մյուս վարժությունը։ Մեզ ընկավ այս վարժությունը։ Ստե գրած է քո սիրած բլոգերի 10 վիդեո լայքի։ Չէ էլի։ Չէ էլի։ Իմ չսիրած բլոգերին ես չեմ ուզում вообще լայքել, բայց կփորձենք լայքել, էլ վարժությունը էլ է կատարված, ես էլ կկատարեմ։ Իմ հեռախոսով նկարում ենք, հիմա մամայի հեռախոսով կլայքենք։ Ո՞վ է քո չսիրած բլոգերը։ Առաջին բլոգերը, չես հավատա, բայց բան, Միստր Բիստրը։ Դե անմտի։ Մի Միս Միստր Բիսթր։ Вообще իրան չեմ սիրում, բոլորը պաշտում են իրան, подписаться պիտի լինեմ, թե 10 վիդեո լայքեմ։ 10 հատ վիդեո։ Okay, առաջին վիդեոն։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10։ Ահա։ Всё, վարժությունը կատարված է։ Իմ ամենաչսիրած բլոգերին լայքեցի։ Որից ծածվում եմ, հետ եմ տալի։ Всё, այս վարժությունը արդեն չեմ կարող հավարել, որ կիսա կատարված է, այս վարժությունը կատարված է, որովհետև դուք պատկերացնում եք, որ ոնց ես կարող եմ սիրած բլոգեր լայքեր դնեի вообще։ Ով կարա դե տանել, օրինակ, եթե անդադ խեյտ ա գրում, բան, ոնց կարա լայքեր դնել։ Ես ոչ խեյտ եմ գրում, ոչ բան, ես աուտում չեմ նայում, մի անգամ նայում, զզվում եմ, 10 հատ վիդեո լայք եմ, չէ։ Հիմա քաշում ենք մյուսը։ Մեզ ընկավ այս թուղթը։ Զանգի ինչ որ մեկին, ասա գլուխդ ջարդել, դա ջարդել, ջարդել, Ս ա գրած, թե Ա։ Ջարդելու։ Ջարդելու եմ, գլուխը ջարդելու, ում պիտի զանգեմ, ասեմ գլուխը ջարդել, Գլուխը ջարդելու եմ, ում զանգեմ։ Էդգարին զանգեմ, գլուխը ասում ջարդելու եմ։ Ում զանգեմ, որ նկած։ Աղբորս զանգեմ, ընկերուհուս զանգեմ, ում զանգեմ։ Մամ, ում զանգեմ, դու ընտրի ես անգամ, ում զանգեմ։ Մաման հիմա զբաղված է, ինչ որ ես մտածեմ ում կարամ զանգեմ, հեսա մամա պրծնի ասի ում զանգեմ, հիմա ես վախենում եմ դաժե զանգեմ, որովհետև դուք ասում եք, չեմ կարող զանգեմ, ասեմ բարև Կարինյանա, իմ հեռախոսը չեմ կարող զանգեմ, մամա զանգեմ, ասում, բա ես գլուխը տեսոր ջարդելու եմ։ Չեմ հավատում։ Բայց մենք պետք է մի ձևադրություն անենք, որ դուրս գանք էս սրա տակից։ Մամ, մամա, բա ում պետք է զանգեմ, ում զանգեմ։ Դու պիտի մտածես։ Բայց կլինի էս անգամ դու հուշես, մամա։ Կլինի դու հուշես։ Պրոստը Ես? Ինչին դժվար է մտածել ում զանգեմ։ Ում զանգեմ։ Հեսա սպասի մտածեմ։ Մաման մտածում է թե ում զանգեմ։ Կարող ես ուրիշ վարժություն կտրեմ մինչև Մինչև մտածեմ։ Հա։ Թե արդեն մտածում ես։ Մի վախենում լարված եմ, ասում գլուխը ջարդելու եմ։ Այսօր գլուխը Ան Արմինեին։ Կլինի իմ տարիքայիններին։ Դե դու ասա։ Ռուբինային։ Ռուբինային։ Մարիային։ Լավ, այդ վիդեոյի վերջում։ Լավ, այդ վիդեոյի վերջում որ որոշենք թե ում զանգենք։ Բան բարձրաձայն եմ դնել, որ երեխեքը լսեն, վախենում եմ։ Всё, էսի կթողնենք վերջում անենք, որ ավելի հետաքրքիր լինի, վիշինկա նա տորտը էս թողնի։ Աչքերը փակած քաշում ենք մյուս թուղթը։ Մեզ ընկավ այս թուղթը, գրած է հիշիր մի իրավիճակ, որտեղ ցանկացել ես ամոթից անտեսանելի Անտեսանելի։ Անտեսանելի դառնալ։ Հիշում եմ այդ ժամանակը, էս օրեր է տեղել։ Արդեն այդ դեպքը հիշեցի, դասատուն ինձ ասել է պատասխանի, բանը, դասը, հա, ես պատասխանել, բայց Մաթեմին ինքը ասեց, էսի պատասխանի, հա, ես ասի 500, 500, 500, տասենք վազի 500, ինքը ասեց թիվը ասա, ասի 530, ասեց չէ, ասի 540, ասեց չէ, ուզում էի այդ բան անտեսանելի լինել էի, գնայի տուն, այդ ժամանակ ես անտեսանելի, բա ի՞նչ թիվ է, սենց ուզում էի այդ ժամանակ անտեսանելի լինել, ուզում էի ի՞նչ թիվ է։ Այս վարժությունը կատարած է։ Անցնում ենք մյուս վարժությունին։ Վարժությանը։ Վարժությանը։ Ոնց որ մայրենի դասատուն լինես։ Տունն էլ ես եմ մայրենի։ Всё, այս թուղթն է մեզ ընկել։ Հավաքել սենյակը։ Սենյակը հավաքած է, ես ասում եմ։ Սենյակը հավաքած է, ես դե վգլգետ է, շորեր սրած է, ասում ես դասորած է։ Էսի կարելի չգրել դասորած է։ Այս վարչում, Գրելու ժամանակ հավաքած չէր։ բայց արդեն հավաքել ենք, всё։ Էս Առիթից օգտվել։ Էսի կատարում ենք արած։ Հիմա քաշում մյուսը։ Մեզ ընկել է այս թուղթը, տանք ինչ թուղթ է։ Աչքերդ փակ, գրիր ինչ որ քառատող։ Քառատող, օրինակ պիտի քառատող գրեմ, стихотворение։ Ինչ ուզում ես։ Ինչ ուզեմ։ Հա։ Չորս տող։ Չորս տող։ Չորս տող ինչ որ բան պիտի գրեմ։ Okay, գրեմ, գրիչ բերեմ, թուղթ բերեմ։ Եղեք, вообще ես զարմանում եմ այս մամայի տված առաջադրություններից, բայց շատ հետաքրքիր է։ Լավ է, չի։ Ինչ։ Լավ է, չի։ Շատ լավն է։ Գնա, գնա բեր։ Այս ընթացքում, ովքեր հետևորդ չեն, կարող են բաժանորդագրվել, մինչև Կարինան կգրի քառատողը։ Չէ, Բայց ես- աչքերը փակ։ Աչքերը փակ։ Բաժանորդագրվեք իմ ալիքին։ Եվ մենք հիմա պետք է գրենք։ Օրինակ, այսօր, օրինակ, ոնց եմ ես հել է։ Օրինակ, Քառատող։ քառատող անգիրի նման։ Հա։ Okay։ Կլինի ռուսերեն։ Կլինի, խրախուսվում ա։ Փորձում ենք գրենք ինչ որ բան։ Հերիք ա։ Տետրադь։ Всё, կարդամ, ինչ ստացվում է։ Ես դուք կարդամ։ Բայց կարող ես կարդաս։ Маша, Маша, дай нож. Հա։ У тебя ինչա? Дома нету? Алиса, дай тетрадь. Վերջ։ Հա։ Աչքերդ փակ գրելու համար լավ ա։ Այդքան եմ կարծել։ Ապրես։ Այս վարժությունը դու համարում ես կատարած։ Հա։ Всё, ասում եմ մյուս առաջադրանք, մաման Քանի հատ մնաց առաջադրանք։ Երկու հատ, էն է մի հատ երրորդ կա, էն է վիշենկա դարձրեց։ Ա, դες խոսում ես, ո՞վ կհասկանա։ Դե, երեխեքը հասկանում են ինձ։ Հա։ Ասում եմ մյուս առաջադրանքին, բոլորն են սենց են խոսում բլոգերները։ Всё, ասում ենք փակում ենք մեր աչքերը։ Երկու հատից մեզ ընկավ այս գրածա արա սելֆի տարի փակ Տպի։ Տպի փակցրու ձեռքի։ Որ մնա ձեռիս վրա։ Տպեմ Էս կպցնում։ պահին սենց մի հատ սելֆի ես անում։ Հա, հա։ Կպցնում ձեռս։ Մաման պրինտերը սա գնում բերի, մինչև այդ էլ եմ ես ձեզ ասում, բաժանորդագրվեք իմ ալիքին, Քարի մամա բերմա, որ չկորցնեք իմ վիդեոները և կարաք զանգակ սխմենք, որ ձեր մոտ ծնգա, որ իմ վիդեոները հելնում է։ Ես շատ ուրախ կլինեմ, որ դուք ինձ հետևում եք։ Եվ ուրախ կլինեի, եթե դուք սխմեք պատպիսացային ու լայքին։ Եվ ձեր համար ավելի մասշտաբային վիդեոներ կնկարեմ։ Հիմա սելֆի ենք անում մեզ, սենց, եկեք ձեր կամերայի հետ նկարենք, որ պիտի վիդեո է, էլի նկար։ Դե մամա եմ։ Այսպես։ Զվուկի։ Դե դուր ուղարկեմ։ Ինչ-որ կրիվոյ նկար եղավ, բայց ես պետք է տպի մաման ու կպցնեմ ձեռից։ Եվ էս մեր մինի պրինտերը տպում է մինչև այդ։ Բայց լավ չես նկարել, լավ չի երևում։ Ահա, լավ չի երևում, օքեյ։ Լավ, ուրեմն արի այսենց ստուց, ստուց։ Impossible։ Հա։ Всё, եղավ։ Չէ, չեղավ։ Այս նկարը եղավ, մաման արդեն տպում է պրինտերս, հա, պրինտերից։ Հենց տպում է, ինձ կասես։ Մինչև պրինտերը պատգատովից է ելնում, դուք էլի կարաք բաժանորդագրվեք, լիքը ժամեր ենք ձեր տալիս բաժանորդագրվեք, որ կարողանաք շարունակել նայել։ Բաժանորդագրվեցի՞ր։ Ճիշտ ասա, մի խաբի։ Լավ, շարունակում ենք։ Այսպես իմ նկարը տպեց, նա, հիմա պիտի կպցնենք իմ ձեռին, որ այս վարժությունը բան կատարած համարվի։ Կպցնում ենք այսենց։ Եվ չգիտեմ, դա պրոցեսը մնա։ Կազմեցի վիդեո։ Ալո, всё, всё։ Կապտերեցի ձեզ։ Համարված է այս աշխատանքը կատարած։ Հա։ Всё, այս աշխատանքը կատարեցի, ամենա երկու հատը մնաց, էնի ամենավերջինում ու վիշենկանա տորտ է։ Всё, ամենավերջին է քաշում, մեզ տարբերակ չի մնացել, ամենավերջինը ամենաժոստկին է այս թվում լինելու։ Չեմ հիշում, չգիտեմ։ Նկարի քո ամենասիրած հիփ-հոփի պարը սորց նկար։ Հա, Ես ստեղից կարամ դնեմ, դու պարես։ Հա, դուք հետո պետք է գցեմ կանալ։ Ոնց կուզես։ Կարաս ուղղակի պարես, ես միացնեմ։ Ուղղակի երգը պիտի ասես։ Այ մտածեմ, այ որ պարն է։ Այ ես հեսա սկսեմ։ Րոպե, կանալում այդ երգը ոնց որ կա։ Ում կանալում։ Իմ։ Կա այդ։ Երեխեք, այսպես գտնում ենք իմ ամենասիրած պարը։ Հա։ Րոպե, սա գտնում։ Всё։ Մի հատ կարոտկի շորց է։ Հենց ասեց։ Ո՞րն է։ Այ, այ, այստեղ։ Հենց այո, հենց ասեց։ Սկսվեց։ Я звоню в последний миг, планы встречи у других. Только я всегда могу, когда нужно прибегу. Я звоню в последний миг. Ապրես։ Всё, ես կաներ։ Համարում ես այս считать։ Всё, մնաց վիշենկատորտը պետք է զանգեմ։ Ում ես զանգում։ Բանին։ Իսլամա Մարիին։ Էլի որ շատ հետաքրքիր է։ Մարիան, որ հետաքրքրված ենք, շատ եմ ուզում էլի, հետաքրքիր է էլի, պրոստը ուզում եմ էլի։ Խնդրում եմ։ Ինչ ես խնդրում, ուզում ես զանգի։ Всё, համարը գրում ենք Մարիային, որ հետաքրքրված եմ, զանգեմ, ասեմ գլխը ջարդելու եմ։ Հետո որ անջատվի կզանգեմ, կասեմ ներող էլի։ Բա համարը ո՞նց ես գտնելու։ Համարը։ Էս երեխեք ջան, մի րոպե պաուզա տամ, հեսա ձեզ կմիանամ։